սպասում է երկգային պահը, երբ որ նախագահը իր դերակատարությունը իր դերի մեջ կհայտնվի, եւ ես շատ անգամ շատ զուսպ եի, երբ որ քննադատում էին, որ ինքը ակտիվ չի, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ կգա նոր հասական պահեր, ու մեզ պետք է անհրաժեշտ է մի անձ, որը իր լեգիտիմությամբ կարող է հակակշռի որևէ մեկ այն տվյալ դեպքում օրվա իշխանությունների ոչ լեգիտիմ գործողությունները։ Իսկ իրավական առումով ինչպես կարող ենք բնութագրել այն իրավիճակը, որում այսօր Հայաստանը հայտնվել է, երբ գլխավոր штаբը պահանջում է վարչապետի հրաժարականը, նախագահը չի ստորագրում, իրավական ինչ բնութագրում կտաք։ Պետք է ասեմ, որ սա աննախադեպ բան է այն առումով, որ երբ որ տեսնում է աթոռը զբաղեցնող վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, որ իշխանությունը լծակները այլևս իր ձեռքին չեն ու մնացել է միայն այդպես ասած երևութային ինչ-որ մակերևութային վրա, բայց մենք տեսնում ենք, որ այս անձնավորությունը չի կարողանում ընկալել իրականությունը, մեր երկրորդը դներեք ըստ երևույթին ինքը ունի դեռ չավարտած ինչ-ինչ գործնեություն, որը կտանի ավելի կխորացնի այս քաղաքական, սոցիալական եւ այլ ճգնաժամները երկրի մեջ, եւ այս առումով պետք է անել ամեն ինչ, եւ այս գործողությունները, ինչպես նաեւ բոլոր իրավական ճանապարհները անպայման պետք է մեթոդները օգտագործեն միջև սպառելը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ վերահաստատեց, որ մարտի 1-ին պատրաստվում է երթ իրականացնել եւ իր աջակիցներին բոլորին հրավիրեց հարաբերության հրապարակ։ Այս առումով Բախում չեք տեսնում, որ գրեթե նույն ժամին երկու տարբեր տեղերում երկու տարբեր ուժեր ցույց են անում, այդ Բախման վտանգ կա։ Սկսեմ նրանից, որ ավելի քան դատապարտելի է, երբ որ այդ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը ինքն է բաժանում դյուրայինները եւ ոչ ռոյալաները, օրինակի համար շատ պահանջված է, որ Նիկոլ Փաշինյանը գար եւ այստեղ մոտեղ հավաքված է եւս ժողովրդի մի բան, դա հստակ, որովհետեւ այն ինչ որ ինքը ուզում է այսօր անել, դա ոչ այնքան եւ ոչ միայն Բախումների ռիսկ է իր մեջ պարունակում, ինչքան էլի այն թեզը, որը ժամանակին Սասուն Միքայելյանն է հայտարարել, որ միջև անգամ Արցախյան շարժումը այն նշան, Արցախյան պատերազմը եւ հաղթանակը այն նշանակությունը չունեն, ինչպես որ ասենք թե 2018 թիվը, 2018 թիվի ապրիլ-մայիսյան դեպքերը, դրանք 2008 թվականի մարտի 1-ի հստակ շարունակությունն է, եւ այստեղ է, որ եսակենտրոն քաղաքացի Փաշինյան Նիկոլը ուզում է ոչ թե ուշադրություն դարձնել այն բոլոր հարցերին, որոնք բարձրացվում են այդ խայտարակ, ես կասեի պիղծ երակողմ այդ հայտարարությունը ստորագրելով, այլ ինքը ուզում է դնել իր անցյալի հարցը, այդ անձը չունի ապագայի տեսլական, եւ այս բոլոր գործողությունները միայն դա են ապացուցում։ Վերջին այսօր Facebook-յան լայվի միջոցով ասաց, որ վաղը պատրաստվում է հոկտեմբերի 27-ի եւ մարտի 1-ի զուգահեռնել տալեր, այստեղ ինչ է կարծում, ինչ նկատի ունի, ու արդյոք վտանգավոր չեն այդ հայտարարությունները հասարակության ու միջազգային հանրությանը։ Նախ եւ առաջ ես ասեմ, որ այդ զուգահեռ ները խոսում են նրա մասին, որ ինչպես ամեն բոլոր դեպքերի մասին, այդ դեպքերի մասին եւս Նիկոլ Փաշինյան ունի վերին աստիճանի մակերեսային պատկերացումներ։ Երկրորդը, նա էլի կրկնեմ, նա նայում է հետ, նա ուզում է համեմատել իրեն այն նախնիների հետ եւ ինչ-ինչ հիմքերով ապացուցել իր լավ լինելը, ինքը արել է այն, ինչը չունի նմանը ոչ մեկի, բոլոր երեք նախագահներին էլ ես քննադատել եմ այս կամ այն հարցերով, բայց պետք է հստակեցնեմ, Նիկոլ Փաշինյանի արածը եւ դեռ այն ծրագրերը, որը ինքը ըստ երևույթին ունի պահած, դրա համար չի գնում, որևէ մի համեմատության մեջ չի կարելի դնել նախկինների սխալների հետ։ Հիմա այս անգամ նա ուզում է նորից անցյալը իր ձևով խեղաթյուրելով
իր այդ մանիպուլյատիվ տեխնոլոգիաներով մոլորության մեջ գցի ժողովրդին, իր նպատակը նախնիների վրա ուղղակի ևս մեկ անգամ ոչ թե սվեր, այլ ցեղ շպրտելն է, իրեն ներհատուկ գրեհիկ այդ հրետորաբանությամբ։ Եվ այստեղ է խնդիրը, որ զուսպ պետք է պահի իրեն, այլևս արդեն այս բողոքողը, որոնք կրողն են իրական այդ հոգսերի, ցավերի եւ ունեն ապագայի տեսլական։ Ֆինալա վերջին տարբեր հրապարակումներ եղավ, որ Նիկոլ Փաշինյանի երթին ստիպողաբար մասնակիցներին բերել են պետական կառույցների աշխատակիցներ եւ այո, այնտեղ եղել են պետական կառույցների աշխատակիցներ աշխատանքային ժամին։ Սա աշխատանքային իրավունքի ոտնահարում կամ մարդու իրավունքների ոտնահարում չէ։ Գիտեք, աշխատանքային իրավունքների ոտնահարումը այստեղ ամենամեղմն է։ Մենք 2.5 տարուց ավելի, 2 տարի գրեթե 10 ամիս մենք ականատեսեք ինչպես է ոտի տակ գցվել ամբողջ սահմանադրությունը եւ օրենսդրությունը։ Այնպես որ այդ իրեն գործողությունները ամենևին իմ մոտ զարմանք չեն առաջացնում։ Ինձ ավելի վրդովեցնում է նա, որ այդ մարդիկ օրվա հացի համար մոռանում են երկրի ապագայի, այսպես ասած, իրենց դերակատարությունը երկրի ապագայի մեջ։ Ես բոլոր դեպքերում կարծում եմ, որ եթե իրենք իրենց մեջ ուժ գտնեն եւ չենթարկվեն այդպիսի բռնաճնշումների, ապա դա իրենց համար ապագայում մարդկանց դեմքերին արդար նայելու հիմք է տալիս։ Իսկ այսպես իրենք ենթարկվելով, ես համոզված եմ, իրենք քուն ու դադար չեն ունենալու։ Իմ բավականին հարուստ փորձը ինձ թույլ է տալիս ասել, մարդիկ, երբ որ գործում են սխալ կամ միտումնավոր որևէ գործ են անում, իրենք դա հրաշալի էլ հասկանում են, որ սա կամ օրինազանցություն է, կամ հանցագործություն է։ Ես կոչ եմ անում չանել ոչ առաջինը, ոչ երկրորդը։